մենք իրար հետ երկար ճանապարհ ենք անցել։ Դու հանդուրժում ես ինձ արդեն քանի տարի։ Ես կամակորուխ եմ, անկառավարելի։ Ներիր, թե լավ ընկեր չեղա ճանապարհի։ Շատերը խոստացան, որ կլինեն կողքիս։ Մարդ էլ այսքան հստակ իր խոստումը պահի։ Հենց միայն ինձնից, ինձ քանից ես փրկել։ Ներիր, թե լավ ընկեր չեղա ճանապարհի։ Ներել ես ինձ բաներ, որ ինքս չեմ ներում։ Դու աստված արածդ ինձ շատ չհամարի։ Գուցե զրկել եմ քեզ ես ինչ-որ բաներից։ Ներիր, թե լավ ընկեր չեղա ճանապարհի։ Չգիտենք երբ, որտեղ մեր օրը կմթնի, բայց կյանքը մեզ մի օր հաստատ կբաժանի։ Կհանդիպենք թե ոչ այնտեղ վերևներում։ Ներիր, թե լավ ընկեր չեղա ճանապարհի։ Գիտես ինչքան բան կա, որ կուզեի ասել, սակայն ժամանակս վախենամ չների։ Քանի այս ափին ենք, լոք մի բան եմ խնդրում։ Ներիր, թե լավ ընկեր չեղա ճանապարհի։ Մտածել եմ երկար, աշնան գալու արդիվ, ինչ նվիրեմ ես քեզ, որ լինի հոգեթով ու գունեղ աշնան պես, որ քո սրտով լինի, որ միշտ քեզ հետ տանես, ու իմ սիրո մասին հիշեցնի, երբ նայես։ Ու ես մանկան նման սկսեցի վրցնել, համառորեն ներկել, երազելով ստանալ նկար մի արտակարգ, որը պիտի սիրվեր, պիտի գնահատվեր, հոգ չէ, էժան թե տանք։ Ես որոշել էի, որ այն պիտի լիներ իմ կարոտի մասին, աշնան նման հասոն, իմ սիրոպես պայծառ, սիրուս նման խոսոն, որ այն պիտի լիներ մի գունագեղ ընծա, սակայն արյուտես, ուզածիր չհասա։ Սկսեցի պայծառ ու սիրուն գույներով, կարմիր, կանաչ, դեղին, վառ գույները սակայն շուտով սպառվեցին։ Ու ինչ անեմ, ասա, միտքս չի ավարտվել, ու ասելիք դեռ կա, հո չեմ թողնի սիրո գունախաղը կիսատ ու քեզ առանց ընծա։ Ես շարունակում եմ համառորեն ներկել, ներկել այն գույներով, որոնց մեջ լույս չկա։ Ներկում եմ ու ներկում, մինչդեռ իրականում այլ բան չեմ էլ անում, քան փակում մնացած այն գույները պայծառ, որ ժպտում են թաքում ու դեռ տնքում մթում։ Ես ներկում եմ, ներկում ու արդյունքում ստանում մի սև քառակուսի, Մալիչևյան կարծեմ։ Լսել եմ, այդպես են մարդիկ նրան կոչում, բայց այն չունի արժեք, ու քեզ էլ այն պետք չէ, ու ոչ նրա համար, որ վատ է ներկված, այլ քանի որ արդեն ուրիշն է նկարել, ինչ որ մեկը հայտնի ինչ որ մի ցուրտ երկրում։ Այնպես որ չստացվեց, զուր էի ճանկ թափում։